Մարգարեական ճշմարտություններով շարքին ասիգա մերդասնուտ հերոց սերդողությունն է։ Այսօր թարցյալ սկայացում ստեպ մմիրի սերդենք մարգարեական օրացույցեն։ Մարգարեական ուսանողներ, որոնք աբակայական թբրոցին գբատգանին, երեք կրխավոր բադերազներ գնախադեսեն։ Առաջին, հյուսիսային ուժերու և անոնց թաշնագիցներու բադերազմը իսրայելիտեն։ Մարգարեության մեջ հյուսիսի թակավորը ռուսիան է։ Երկրորդ, Արմակետոնի պատերազմը մեծ նեղության վերջավորությամբ, այս պատերազմը ամեն մարդու պերանն է այսօր։ Երրորդ, համաշխարհային պատերազմ Քրիստոսի թեմ սատանայի կակվելեն հետո։ Սակայն, միևնույն քաղաքական թբրոցի պատգանողներն ոմանք, առաջին երկու պատերազմները կմիացնեն ու մեկ պատերազմ գնեն։ Ռուսական հարձակումը գսեն, մաս կգազմե Արմակետոնի պատերազմին, որով անոնք երկու գլխավոր պատերազմ գնախադեսեն, մեկը Արմակետոնի պատերազմը, իսկ մյուսը սատանայի կակվելեն ետքը ասկերու պատերազմը Քրիստոսի թեմ։ Թե ինչու Ռուսիո և իր թաշնագիցներու արշավը Իսրայելի թեմ Արմակետոնի պատերազմեն բոլորովին դարբեր է, գրնանք մի քանի պատճառներ հիշել։ Մեկ, Արմակետոնի պատերազմը մեծ նեղության վերջավորության դեղի պիտի ունենա Քրիստոսի տեսանելի գերբով սիթենյած լեռան վրա իջած բահուն, իսկ Ռուսիո հարձակումը մեծ նեղության առաջին գիսուն կամ նույնիսկ հափշտակութենեն առաջ։ Երկու, Արմակետոնի պատերազմին բոլոր աշխարհի թագավորները պիտի մասնակցին, իսկ ռուսական արշավին միայն Ռուսիա և իր թաշնագիցները պիտի մասնակցին։ Երեք, Արմակետոնի պատերազմի մասնակցողներ երկրի չորս գոմերեն գուքան, իսկ ռուսական պատերազմին մասնակցողներու անունները գհիշվին Եզեկիելի 38-րդ գլխուն 36 համարներու մեջ։ Չորս, Արմակետոնի պատերազմի մասնակցողները բոլոր աշխարհի թագավորներն են ըստ հայտնության 16-14-ի, իսկ ռուսական արշավին մասնակցողները հյուսիսի ձայրերեն գուքան, Եզեկիելի 38-րդ գլխուն 15-րդ համարի մեջ այսպես գսե. «Ու քու դեղետ հյուսիսի ձայրերեն պիտի քաս տուն ու քեզի հետ շատ ժողովուրդներ»։ Եզեկիելի 39:2-ի մեջ այսպես գսե. «Ու ես քեզ պիտի թարցնեմ, քեզ պիտի դանիմ և հյուսիսի ձայրերեն քեզ պիտի հանեմ ու քեզ Իսրայելի լեռներուն վրա պիտի բերեմ»։ Սուրբ գրքի մեջ Բալեստին աշխարհի գետրոնը կնկատվի և այդ հիման վրա գորոշվին աշխարի չորս գոմերը։ Օրինակ, երբ հյուսիս գսե, Բալեստինի հյուսիսը, այսինքն Սյուրյան գահասկացվի, երբ ձայրակույն հյուսիս գսե, Ռուսյան գահասկացվի, երբ հարավի թագավորը գսե, Բալեստինի հարավը եղող Եգիպտոսը գահասկացվի։ 5. Արմակետոնի պատերազմը Քրիստոսի թեմ է։ Հայտնության 19:19-ի մեջ այսպես կգարտանք. «Եվ դեսա քազանը», այսինքն ները, «ու երկրի թագավորները ու անոնց զորքերը մեկտեղ ժողված պատերազմ մնելու համար անոր հետ, որ Սիոն վրա հեծեր էր», այսինքն Քրիստոսի հետ։ Իսկ ռուսական պատերազմը ուղղակի Իսրայելի հետ է։ Ռուսիա Քրիստոսը չի ճանչնար, որ անոր թեմ պատերազմ հայտարարե։ 6. Արմակետոնի պատերազմին նպատակը Քրիստոսը նվաճել ու անոր հազարամյա թագավորությունը արգելել է, իսկ ռուսական արշավին նպատակը Իսրայելի հարստությունը գողոպտել է։ Այս արշավին մանրամասնությունները կգտնվին Եզեկիելի մարգարեության 38-39 գլուխներուն մեջ։ Եթե ձեր սուրբ գրքերը փանաք այդ գլուխներուն, գրնակ ինձի հետևիլ մինչ մեջբերումներ գնեմ այդ գլուխներեն։ Գրտանք 38-րդ գլխուն 2-3 համարները. «Որդի մարդո, երեսդ մաքոքի երգերը եղող ռովսի մոսոքի ու տոփելի իշխանին քոքի թարցուր, և անոր վրայով մարգարեություն ըրե ու սե, դեր եհով այսպես կսե, ահա ես քեզի թեմ եմ, ով քոք, ռովսի մոսոքի ու տոփելի իշխան»։ 8-րդ համար. «Շատ օրերեն ետքը կու ձեռքերդ պիտի համրես, ետքի դարիները պիտի քաս այն երկրի վրա, որ Սուրեն ազատված է, և այն ժողովրդին վրա, որ շատ ասկերեն ժողված է Իսրայելի լեռներուն վրա, որոնք մշտնչենավոր ավերագ էին, բայց անիկա ասկերեն ելածլալով ամենը ապահովությամբ պիտի փնագին»։
դասն 4-րդ համար։ Անոր համար մարգարեությունները, որքի մարդո ու քոքի սե, դեր Եհովայ սպես կսե, այն օրը, որ իմ ժողովուրդս Իսրայել ապահովության փնագի, ահատուն բիդի կիտնաս։ Դասն 5, ուկու դեղետ, հյուսիսի ձայրերեն բիդի կաս, թուն ու քեզի հետ շատ ժողովուրդներ, ամենը ծիեր հեծած մեծ բազմությամբ ու շատ զորքով։ Փոս մի քանի աններ գհիշվին, որ լուսաբանության գգարոդին։ Մեկը մաքոքն է։ Ձնթոց դասերդ կլխուն երկրորդ համարին գհասկնանք, որ մաքոք հապետի երկրորդ որդին էր, կամ նոյի թորնիկը։ Առաջին թարու բադմապան Հովսապաս գսե, թե հին հույները մաքոքը զգյուդացի գգոչեին, և այս ժողովուրդը գպնագեր գովգասյան լերներու հյուսիսը, կամ հյուսային Հայաստանի մեջ։ Գովգաս գնշանագե քոքի ամրոցը։ Ռովս եպրայեցերեն կլուխ գնշանագե, և ժամանակի ընթացքին ռուսի փոխվեցավ։ Մոսոկը ռուսիո մայրաքաղաք եղող Մոսկվան է, իսկ Թոպելն ալ Սիբերիո գլխավոր քաղաքը եղող Թոբոլսկն է։ Քոքը մաքոքի իշխանը գգոչվի։ Մաքոքի երգիրը խորհրդային միությունն է իր զանազան ժողովուրդներով, և քոքը անոնց գլուխն է։ Հասկնալի լեզվով այս անունները ներգա ռուսիո գագնարգեն։ Երկրորդ համաշխարհային պատերազմին, երբ ռուսերը անգլիացիներուն հետ թաշնագից էին Գերմանիոյտեմ, Ռուսիային 50,000 նվեր մադիդ եկավ անգլիացիներուն, որոնց վրա քոք և մաքոք գրված էր։ Ռուսերը իրենք էլ գնդունին, որ քոքը և մաքոքը իրենք են։ Եզեկելի 38-րդ գլխուն 7-րդ համարին մեջ գսե, «Տուն անոնց բահաբան եղիր»։ Ուրիշ թարգմանության մեջ էլ գսե, «Տուն անոնց վրա հրամանադար եղիր»։ Գնշանագե, որ Ռուսիա խորհրդային միության և թաշնագիցներուն գլուխը և հրամանադարը պիտի ըլլա։ Գարգմը թաշնագիցներու անուններն էլ գհիշվին Եզեկել 38:5-ի մեջ։ Բարսիկները հայտնի են, եթե օբացիները գգարձվին Բարսկաստանի գից Իրաքը ըլլալ, ոմանք գսեն, թե ներգա Հաբեստանն է, փութացիներն ալ լիբիացիներն են, ասենք ալ Բարսկաստանի և Եթիոպիո գից ժողովորդն են, կոմեր Գերմանիան է, մանավանդ արևելյան Գերմանիան, իսկ Թուրքոման մեր տիցած Թուրքիան է։ Ասոնց մեզատ շատ ժողովորդներ ռուսիո պիտի միանան այս պատերազմին։ Մենք գիտենք, որ արևելյան Եվրոպայի գարգմը պետությունները ռուսիո թաշնագիցներ են, նաև հարավական պետությունների մեջ ռուսիա թաշնագիցներ ունի, որով հիմա կաղապարմ ունին, թե որոնք են, որ այս արշավին պիտի մասնակցին։ Հիմա կարևոր հարցումը պատասխանելու պիտի աշխատենք. Ինչու ռուսիա գուզե Իսրայելի վրա հարցագել։ Մեկ, ռուսիո նպատակը աշխարհագալություն է։ Ռուսիա գուզե ամբողջ աշխարհը նվաճել ու իր ջիրաններուն մեջ առնել զայն։ Համայնավար առաջնորդներ հայտարարած են, որ պիտի չհանգչին, մինչև որ ամբողջ աշխարհ ենթարկվի համայնավար վարչացևին։ Այս նվադագին հասնելու համար որոշած են կործածել օրինավոր և աբորինի ամեն միջոց։ Այս նվադագին հասնելու համար պետք է դաբալի տրամադիրական թրությունը։ Ասիգա գարելի գլլա միայն միջին արևելքը ու միջերկրականը կրավելով։ Եվրոպան, Ասիո և Աֆրիկայի գաբող գամուրջը Սուեզի չրանցքն է։ Երկու, միջին արևելքը կրավելով գրնա արաբական քարյուղի աղբյուրները իր հագագշրին դագարնել, և այդպես արևմտյան և թաշնագից ասկերը այդ աղբյուրներեն զրգել։ Եվրոպական երկիրներ իրենց քարյուղի պետքին 180-ը, իսկ Ճապոն 190-ը միջին արևելքեն գստանան։ Եթե այդպեսի փանը պատահելու ըլլա, այդ երկիրներու ջարդարարվեստը գրնա մահացու հարվածմը ստանալ։ Երեք, ակահություն է։ 38-րդ գլխուն 12-րդ համարին մեջ գսե, որբեսի ավար հապշտագես և գողոբուտ գողոբդես։ Աստծո խոսքը շատ հստակ գերբով մեզի լուր գտա, որ վերջին օրերուն հրյաներ աշխարի ամեն գոմերեն Իսրայել պիտի վերադառնան ու հեդերնին մեծ հարստություն պիտի բերեն։ Եսայա 60-րդ գլխուն մեջ այս մասին հետևյալը գգարտանք 5-րդ համար։
Կանսի ձովուն արադությունը քեզի բիդի տարնա, ասկերուն հարստությունը քեզի բիդի կա։ Իններորդ համար, կանսի գղզիները ու նաև Թարսիսի նավերը ինձի համար բադրաստ բիդրլան, որբեսի հերույեն քու դղակներդ և անոնց հետ անոնց արձատը ու ոսկին պերեն։ 11-րդ համար, և քու թրներդ միշտ բաց բիդրլան, ծորեգ ու գիշեր բիդի չկոցվին, որբեսի քեզի ասկերուն ստացված կգրեն։ Թուրսեն ներածվելիք հարստության վրա, պետք է ավելցնենք մանամանդ Իսրայելի բնական հարստությունները։ Գիտնականներ գսեն, թե մերյալ ձովու ավազանը շատ ջոխ է քիմիական աղերով, և անոնց արժեքը շատ ավելի է, քան ամբողջ աշխարհի հարստությունը։ Իսրայել նաև հարուստ է քարյուղի հորերով։ Ռուսիա բիդիկա Իսրայելի այդ հարստության դիրանալու։ 4. Արաբ բեդությունները սիրաշահելու ու անոնց շուգան աբահովելու համար։ Երբ Ռուսիա Իսրայելի վրա հարձակի, անոնց բիդի ըսեթե իրենց հարազատ երկրեն վդարված բաղեստինցիներուն վրեժը արնելու համար է, որ այդպես կնե։ Զանոնք շահելով գրնա անոնց զենք ծախել ու նաև արգելել անոնց քարյուղին արևմտյան ասկերուն հասնելը։ 5. Դիրանալու համար անոնց, այսինքն հրյաներուն, արվեստագիտական քաղտիկներուն, և հրյա գիտնականները ռուսիա դանելու, որպեսի բեդության համար կործեն, ինչպես որ համաշխարհային երկրորդ պատերազմեն հետո գերմանացի գիտնականները ռուսը հավաքեց ու զանոնք ռուսիա դարավ, և կործածեց ռուսական ճարտարարվեստի մեջ նոր քյուդեր հնարելու համար։ Երբ բիդլլա այս հարցագումը, անշուշտ չեն կնար թվական որոշել, որովհետև Աստծո խոսքը լուր է այդ մասին։ Բայց գրնանք վերիվարո կաղապարմը ունենալ այդ նկատմամբ։ Եզեկիելի 38-րդ գլխուն 8-11-14 համարներուն մեջ գտեսնենք, որ Իսրայել հանգստության մեջ և աբահովության պիտի բնակի, երբ այս հարցագումը դեղի ունենա։ Չենք կնարսել, որ հիմա այդպես է։ Բայց եթե ներկա բաղեստինյան հարցը ցեղոմը լուծվի, զինյալ բաղեստինցիները լիբանանը ցիկեն, և որոշ համաձայնությունը կոյանա Իսրայելի և արաբ բեդություններու միջև, ինչպես կոյացավ Իսրայելի և Եգիպտոսի միջև, այնադեն գրնա ըսվիլ, որ Իսրայել հանգստության մեջ և աբահովությամբ կփնագի։ Երկրորդ գարելիությունը այն է, որ երբ եկեղեցին հափշտակվի և Անտիքրիստոս մեջտեղ ելլե, Իսրայելի հետ 7 դարվա փոխադարձ բարեկամության թաշենքը պիտի գնքե։ Անտիքրիստոսի ազդեցությունը և հեղինակությունը այդ աբահովությունը պիտի գրնա ներշնչել Իսրայելի, որովհետև վայև է մեկը բիդի չհամարցագի Իսրայելի թպչիլ։ Անոր համար է, որ հարցագումի ժամանագին նկատմամբ երկու գլխավոր կաղապարներ կան։ Մեկը որև է ադեն, որ Իսրայել աբահովությամբ պնագի։ Գրնա հափշտակութենեն առաջըլլալ։ Իսկ երկրորդը հափշտակութենեն վերջը և մեծ նեղության առաջին գիսուն։ Ոմանք կսեն, թե մեծ նեղության գիսուն բիդրլա։ Ամեն բարակայդակ նեղության գեսը բետ չէ հանցնի այս պատերազմը։ Թանիելի 11:40-45-ին կասկծվի, որ Ռուսիա Եգիպտոսը վրա պիտի տնե, որ Իսրայելի վրա հարձակի։ Եգիպտոս այդ հատվածին մեջ հիշվող Հարավի թագավորն է։ Նախ Եգիպտոս պիտի հարձակի, անոր ետևեն Ռուսիա և իր թաշտանգիցները Եգիպտոսի պիտի միանան, ցամաքեն ու ձովեն։ Թանիելի 11:40-ի մեջ նավերով գսե։ Ուրեմն ասկեք հասկնանք, որ ձովային ցամաքահանում արի դնեն։ Գտեսնենք, որ Իսրայել պաշտպանով պիտի չլա։ Միակ փողոքը Սափա, Թեթան ու Թարսեն ու վերջինին Արույկ արյուծներեն գուքա։ Սափա արաբ յո հարավը կամ հարավ արեմուդը գտնվող երկիրն է։ Թեթանալ Եթոմի շրջանները գտնվող արևդրական ժողովուրդ մներ։ Կալով Թարսիսի, Սուրբ Կրոց վարդավետներու գարձիկը այն է, որ Թարսիս Անգլիան է, ու Արույկ արյուծները
Ավստրալիան, Նոր Զելանդ, Կանադան և Միացյալ Նահանգներն են։ Անգլիո ազգային նշանը արյուծն է, և քիչ առաջ հիշված երկիրները Անգլիո արյուծի ցաքերն են, որովհետև ամենալ նախկին անգլիական քաղաքներ են։ Անոնք միայն պիտի փողոքեն, բայց Իսրայելի օգնության պիտի չկան։ Իսրայելը պաշտպանելը աստուծո պիտի մնա, և ռուսական բանակները բնաչինչ ունելու բադի մնալ աստուծո պիտի պատկանի։ Որևէ պետություն բաժին պիտի չունենա այդ փառքին մեջ։ Իսրայելը կրավելեն ետք, ռուսական ուժերը Եգիպտոս պիտի քալեն։ Թեև Եգիպտոս իր ճաշնագիցն էր, բայց զորավար կոկ ռուսական ուժերու հրամանատարը մի գոմ պիտի ծնե այդ ճաշնակցությունը, այդ փափկանգատությունը, և Եգիպտոս պիտի մտնե Նասրեն և Սադաթեն վրեժ առնելու համար, որովհետև երկու կնալ ռուս զինվորական մասնակետները Եգիպտոսեն վտարեցին, և այդ բանը շատ մեծ նախադինք եղավ Ռուսիո ճակատին։ Բայց ուրիշ պատճառ ևս ունի Ռուսիա Եգիպտոս մտնելու մեջ. Եգիպտոսի արծաթը և ոսկին գողոպտել է։ Դանիել 11-ի մեջ հյուսիսի թագավորին ակնարկելով գսե, և իր ցերքը երկիրներուն վրա պիտի երկնցնե, ու Եգիպտոսի երկիրը պիտի չգարենա ազատիլ, և ոսկի ու արծաթի կանցերուն ու Եգիպտոսի բոլոր բատվական բաներուն պիտի դիրե։ Գիտենք, որ Եգիպտոսի հնությունները, փարավոններու ոսկի թագաղները և այլն անկին հարստություններ են։ Ռուսը ասոնք ամենը ցերկ պիտի անցնե։ Այդ միջոցին զինք խրովեցնող լուրեր պիտի լսե։ Ինչ են այդ լուրերը։ Ոմանք խորին, որ եվրոպական պետություններ զինվորակրության գոչ պիտի ունեն իրենց հպատակներուն հագա հարձակումի համար։ Ուրիշներ գսեն, թե արևելյան պետություններ, Հնդկաստան, Չինաստան, Ճապոն և ուրիշներ հագա հարձակումի համար պիտի պատրաստվին։ Այս լուրերը շատ գճղայնացնեն ռուսական ուժերու հրամանատարը և մեծ պարգությամբ գելլե, որպեսի շատերը գործընցնե ու պնաչինչ ունե։ Դանիել 11:44, որով պիտի ելլե բաղեստին պիտի քա հարձակելիք ուժերը թիմակրավելու համար։ Աստված է, որ այդ թագարդը գլարե, որովհետև որոշած է, որ Ռուսիա Իսրայելի լեռներու վրա գտնե իր գործանումը։ Եսեգելի 38-րդ գլխուն 3-րդ համարին և 39-րդ գլխուն առաջին համարին մեջ Աստված այսպես գսե Ռուսին. «Ահա ես քեզի թեմ եմ, ով քոք»։ Ինչու Աստված Ռուսիո թեմ է։ Մենք գիտենք, որ Աստված սիրո Աստված է, և ոևէ մեկուն թեմ չէ։ Ուրեմն, եթե Ռուսիո թեմ է, պետք է արդարացի պատճառը ըլլա։ Հիմա այդ պատճառներեն ոմանք տեսնելու աշխատինք։ Աստված Ռուսիո թեմ է, որովհետև առաջին Ռուսիա անաստված պետություն մնե և աստուծո ու գրոնքի երթվյալ թշնամին է։ Համայնավարության խոսնակներեն եղող Զենովիով Արիթոլմը այսպես ասաց է. «Ժամանակի ընթացքին երկինքի աստուծույն հետ պիտի կոտեմարդինք, ու ձայն երկինքեն պիտի արդաքսենք, ուր որ փախչի ապաստանարանի համար զինք պիտի հետապնդենք ու հավիտյանս նվաճենք»։ Ահա այս է համայնավարությունը։ Որևէ վարչացև, որևէ պետություն, որևէ ընկերային կամ քաղաքական փիլիսոփայություն այնքան հակառակություն ցույց չէ տված քրիստոնեական գրոնքին, այնքան չեն եղած և հալածած քրիստոնյաները և գղերականները, որքան Ռուսիա և իր համայնավար անաստված առաջնորդները։ Մինչև այսօր Սիբերիո փանդերը լեցուն են, անմեղ մարդոցմով, որոնց միակ հանցանքը եկեղեցի երթալնին է, աղոթք ընելնին է,
Սուրբքիրք գարտալ նինե, մեկ խոսքով աստվածավախ ըլլալ նինե։ Երկրորդ, ռուսական վարչացելը, որքան որ հագարակ է քրիստոնյաներուն, այնքանալ հագարակ է հրյաներուն։ Համայնավար վարչացևի դակ անթիվ անհամար հրյաներ հալածվեցան, գողոպտվեցան, իրենց թիրքերեն և բաշտոններեն զրգվեցան, պանդարգվեցան և պանդերու մեջ մերան։ Հագարակ իր պոլոր թերություններուն հրյան աստուծո ընդրյալ ժողովորդն է, ու անոնց տպճողը աստծո աչկին պիպին տբաց գլլա։ Այդպես գսե Զաքարիա երկրորդ գլխուն ութերորդ համարին մեջ։ Հրյան օրհնողը գործնվի, ու զայն անիծողը գանիծվի։ Այս արգրված է աստծո խոսքին մեջ։ Նացի Գերմանիան հրյաները չարտեցին, աստվածալ զիրենք չարտեց, նույնը բիդլա ռուսյո բարակային։ Երորդ, ոչ միայն քրիստոնյաներուն և հրյաներուն ըրած քեշության համար, այլ նաև իրենց հարազատ ռուս ժողովրդին ըրած իրենց քեշության համար աստված ռուսյան պիտի բաժե։ Ստալինի օրով 20 միլիոն ռուսեր իրենց կյանքը գործընծուցած են, ով որ վարչացևին թեմ արարգություն ըրած է, մերցված է։ Ռուսյո մեջ անհադին ազատությունը չի հարկվիր, անասունի պես ան պետք է հնազանդի իր դիրոջ։ Համայնավարության և հանրապետության դարբերությունը շատ բարձ է, մեկուն մեջ մի քանի ինքնագոչ արգածախնդիրներ իրենց գամքը գբարդատրեն զանգվածին վրա, մյուսին մեջ ժողովորդը իրենք գնդրեն իրենց ղեկավարները։ Երբ ռուսական բանակը Իսրայել վերադառնա և իր վրանները իսրայելի ներդրումն վրա կանգնե, աստված պիտի սկսի այդ բանակը բնաչինչ ընելու գործողության։ Եզեկելի 39-րդ գլխուն 2-րդ համարին մեջ գսե, հյուսիսի ձայրերեն քեզ պիտի հանեմ, ու քեզ իսրայելի լեռներուն վրա պիտի բերեմ։ 4-րդ համարին մեջ ալ գսե, տուն քո փոլոր քունտերովդ, ու քեզի հետ եղող ժողովուրդներով իսրայելի լեռներուն վրա պիտի իինաս։ Իսրայելի լեռները ռուսական բանակին կերեզմանը պիտի ըլլան։ Ինչ են այդ միջոցները, որ աստված պիտի կործածե ռուսական և թաշնագից բանակները ոչնչացնելու համար։ Հիշենք ասոնց մե մի քանիները։ Առաջին, սոսկալի երկրաշարժմը դեղի գունենա։ Եզեկել 38:19։ Հինգ դագարանի մեջ գգարտանք, որ դարբեր արիտներով աստված երկրաշարժ պատճառած է իր ձրակիրը գադարելու համար։ Լերներեն քարեր պիտի կլորին և մարդոտ զարնելով զանոնք պիտի մերցնեն։ Երկրորդ, աստված սուրը պիտի կործած է իր նպատակը կործածելու համար։ 38-րդ գլխուն 21-րդ համարին մեջ գսե, և անորդեմ իմ բոլոր լեռներուս վրա սուր պիտի կանչեմ, գսե Տեր Եհովա, մարդուն սուրը իր եղբորը վրա պիտի ըլլա։ Այնպես կհասկացվի, որ ռուսական բանակին մեջ ներքին հեղափոխությունը պիտի ըլլա, բանակը երկուքի պիտի բաժնվի, և զինվորներ զիրար պիտի մերցնեն։ Այսպիսի բարակամը կգարտանք թադավորած 7-րդ և 8-րդ գլուխներուն մեջ, նույնպես 2-րդ մնացորդած 20-րդ գլխուն մեջ։ Դերը փոլոր բանակին մեջ ամեն մարդուն սուրը իր ընկերին վրա դարձուց։ Այդպես գսե, դարձյալ մեկս մեկ գոդրելու ելան գսե։ 3-րդ, 38-րդ գլխուն 22-րդ համարին մեջ գսե, ժանդախտով և արյունով պիտի վիճիմ։ Բանակին մեջ ժանդախտ, այսին կոլերա պիտի ձագի։
Եւշադեր բիդե վարագվին ումերնին արյուննալ տանչախտ այսինգն դիզենտերի գենտատրե ասոնց արչև արնել գարելի բիդի չլա եւ փյուրավորներ բիդի գործվին այս համաճարագին բաճարավ չորորդ թարցյան միայնույն համարին մեջ հորդահոս անցրևներու մասին գգարտանք հեղեղներ շատ մեծ վնաս բաճարած են բադմության մեջ առաջին չրհեղեղը ամբողջ մարդկությունը պճացուց միայն նոյ եւ իրեն հետ յոթը հոգիներ ողջ մնացին հինգերորդ միայնույն համարին մեջ գգարտանք որ գարգուդի քարեր բիդի դեղան անոնց վրա հեսվա դասերորդ կրհուն դասնմեգերորդ համարին մեջ այսպես գգարտանք Ու երբ անոնք իսրայելի արչևեն գպախչեին, դերը անոնց վրա երգինքեն գարգուդի մեծ քարեր դեղացուց մինչև ազեգա ու մերան։ Գարգուդին քարերեն մերնողները իսրայելի որդիներուն սրով մերցուցածներեն շատ էին։ Աստծո զենքերը հնացև գերավան, բայց շատ լավ կործ գտեսնեն։ Վեցերորդ գրակ եւ ձձումբ այսալ սոսկալի զենք մնե Սոտոն կոմոր աստված այսպես բնացին չրավ եւ միայն զենքը բիդի կործած է զինք ադող իրեն հայոյող ու իր ժողովուրդը չարչարող ռուսական պանագին վրա ոմանք կրնանսել որ միայն զինվորները մեղավոր էին ռուսյո մեջ Աբրոները արդարներ են, եզեգելի 39 և 6-ի մեջ այսպես գգարտանք, և մակոքի վրա ու գղզիներուն մեջ աբահովթյամբ պնագողներուն վրա գրակ բիդը գրգեմ ու բիդի կիտնան, թե ես եմ դերը։ Ասկեք ասկնանք, որ ըլլա Ռուսիո, ըլլա Ռուսիայեն թուրս աբահովթյան մեջ աբրող անհավատ և անաստված համայնավար ռուսերը զերծ բիդի չմնան այս գործանում են։ Աստծո ցերքը այդպեսիներուն ալ բիդե հասնի իրենց անգյուններուն մեջ, ու անոնք ալ աստծո պարգության պաշագեն բիդե ըմբեն, ինչպես իսրայելի լերներուն վրա կտնվող ռուս զինվորները։ Այսպես վերոհիշալ հարվածներով ռուսական և թաշնագից պանագները ամբողջությամբ բիդե գործանին, և ռուսյո մեջ և ուրիշ երկներու մեջ ապրող համագիրներն ալ նույնպես բիդի գործանին։ Մերնողները թաղելու համար 7 ամիս պետ բիդրլա ու եդին ծկված զենքերն ալ 7 դարի բիդի այրեն։ Զենքերը ինչպես կրնան այրել։ Մենք գիտենք, որ ընտանոտներեն արձակվող հրթիրներ մեդաղը պնդրեն, որպեսի անոն զարնվին ու բայթին։ Ուրեմն, հոլանդացիմը լինյոստոն գոչված պայդի պաղատրությունը հնարած է, որ մեդաղեն բողբադեն ավելի զորավոր է և պլաստիկի պես առածկական է, միայնույն ադեն պայդեն ավելի լավ գվարի։ Ռուսերը արդենիս սկսած են իրենց զենքերը այս պայդեն շինել, ահա այս է բացատրությունը, թե ինչպես զենքերը պիտի այրեն։ Ուրիշ մանրամասություններ ալգան զորոն հիշելու ժամանակ չունինք, լավ գլա, որ Եզեգելի 38-ը և 39-ը գլուխները գարտակ այդ մանրամասնություններուն դեղեկանալու համար։ Աստծո խոսքը գսե, մեր Աստվածը մաշող գրագ է, Եբրայցիս 12:29։ Թարցյալ սարսափելի բան է ընդանի Աստծո ցերկը ինալը, Եբրայցիս 10:31։ Ուրեմն, խոհեմությունը կբահանչէ, որ այս Աստծո հետ հաշտվինք, քանի դագավին շնորհքի շրջանին մեջ գաբրինք։ Հոս գվերչանա մեր սերդողությունը,